Զվարթնոց օդանավակայանում այն արտոնությունները, որոնք որ մենք սահմանել ենք, բոլոր այն ընկերությունների համար, որոնք որ նոր ուղություններով, որոնցով որ դեպի Զվարթնոց եւ Զվարթնոցից այդ ուղություն 12 ամսվա ընթացքում նախորդ չի եղել կանոնավոր չվերթ, մենք արտոնություն ենք սահմանել եւ այդ արտոնությունը ենթադրում է օդի դուրքի չէ։ Բացի դրանից ուրիշ արտոնություն չի։ Ոչ մի, ուրիշ արտոնություն Զվարթնոց օդանավակայանում աշխատել այդ մեթոդով դուք մտավախություն։ Գիտեք, բիզնես, իրենց բիզնես, ծրագրի մանրամասներին եւ դետալներին ես ճանոք չեմ, բայց ամբողջ տրամաբանությունը նմանատիպ ընկերությունների այն է, որ նրանք կենտրոնանում են հնարավորինս էֆեկտիվության վրա եւ կոստերների այս որոշումից հետո միանշանակ ակնկալենք, բայց ես օրինակ հենց օտանավականությունների կոստերի օրինակը բերեցի, խոսքը էր Դուբայի մասին է, որը այս պահի դրությամբ հակառակ չվերթի դեպքում գնացող եւ հակառակ $400 է այստեղից Դուբայ եւ վերադարձ եւ գերշահույթ է այդ ընկերությունը ստանում։ Նման պարագայում մտավախություն չունեք, որ Ռեյները նույնպես մենաշնորային դիրք կգրավի եւ դուրս կմղի շուկայից մյուսներին։ Նախ միայն արտոնությունը սահմանված չէ միայն մեկ ընկերության համար, կրկնում եմ, այն այս արտոնությունը, որի մասին ես խոսում եմ, սահմանում ենք բոլորի համար, բոլոր այն ընկերությունների համար, որոնք որ նոր ուղություններով կանոնավոր չվերթներ կկազմակերպեն դեպի Զվարթնոց, եւ սա նոր դաշտ է ստեղծում, որպեսզի մրցակցությունը ավելի բարելավի եւ նոր խաղացողներ մտնեն շուկա։ Այնուամենայնիվ, նորից կրկնվեմ, միակ աջակցությունը, որի մասին հավելալ խոսվում է, դա Գյումրիին վերաբերող Եվրոմիության եւ Օթանավականի միասնական ջանքերի շնորհիվ հավելյալ աջակցության մասին է խոսքը։